ժողովրդին պետք է հասցնենք այն, որ մեր երկիրը քանդվում է, որ մեր ինքնությունն է վտանգված, մեր հոգևոր ինքնությունն է վտանգված, եկեղեցուն։ Վտանգավորն է, եկեղեցուն չկպնեն, եկեղեցուն, իսկ եթե հանկարծ ինչ որ մի տեղ էլ շեղված բան կա եկեղեցու մեջ, դա թող եկեղեցին իրան մեջ անի, ոչ թե բռնի մեկ-մեկ տանի ԿԳԲ-ի պադվալ, էս որ թիվն է, դա միակ բանն է, որ մնացել է, որ սպլաչոնն է, հա, դա միակ բանն է, որ ժողովուրդը դեռ պահում է, ինչ է ուզում, բայց չկա, ձև չկա նրա դեմը առնելու։ Ոնց չկա, բա ժողովրդական ընդվզում չէ, ի վերջո չի լինելու։ Ժողովուրդը հոգնել է, ժողովրդական վզվզում մի անգամ եղավ 7 տարի առաջ։ Չտեսաք ինչ եղավ գլխներիս։ Այդ ընդվզում չէր, այդ մեր ձեռքով, ժողովրդի ձեռքով դրսից բերեցին իշխանության։ Դուք նկատի ունեք Թավշյա հեղափոխություն կոչվածը։ Այո, ես այդ բառը չեմ սիրում, բայց այդ ձևի են ասում ժողովուրդը։ Բայց ինչ անես, հմի ժողովուրդը հոգնել է, էլ ոչ թե հոգնել է, էլ արդեն կարելի ասել մահվան վիճակին ժողովուրդը հոգնել է, էլ չի ուզում ոչ մեկը երեսը դենա։ Բայց երկիր ենք է կորցնում։ Երկիր են կորցնում, այո, здесь нужны внешние силы, ստե արդեն պետք է արտաքին ուժեր, արտաքին, ես ոչ մի պետության անուն չեմ տալիս, բայց չեք տեսնում, որ ներքին ուժերով չեն կարողանում։